Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ։ 2026 թվականի պետական բյուջեի նախագծով ՀՀ Լոռու մարզպետի աշխատակազմին նախատեսված է հատկացնել 14 միլիարդ 326 միլիոն 500 հազար դրամ, որը 2025-ի հաստատված բյուջեի նկատմամբ աճել է շուրջ 11%-ով։ Ես ներկայացնեմ միջոցառումներից մի քանիսը։ 2026 թվականին ՀՀ Լոռու մարզպետի աշխատակազմի կողմից տարածքային պետական կառավարման ապահովում միջոցառմամբ նախատեսված է 528 միլիոն 815 հազար դրամ, կամ պահպանվել է 2025 թվականի ցուցանիշը։ Կրթական ոլորտի ծրագրերի գծով 2026 թվականին նախատեսվել է 13 միլիարդ 435 միլիոն դրամ, 2025-ի 12 միլիարդ 24 միլիոն դրամի փոխարեն, աճը 11.8%։ Նախադպրոցական կրթություն ծրագրով 2026-ին նախատեսվել է 204 միլիոն 800 հազար դրամ։ Համայնքներին հատկացվող դոտացիաների գումարները սա կենսական կարևորություն ունի համայնքների բնականոն կենսագործունեության համար։ 2025 թվականի 11 միլիարդ 270 միլիոն դրամի փոխարեն 26-ին նախատեսվել է 12 միլիարդ 759 միլիոն դրամ կամ աճը 13.3%։ Եվ վերջում կուզեմ ներկայացնել երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովում միջոցառմամբ նախատեսվող ծրագրերը։ Նախատեսվում է լուծել 15 ընտանիքների բնակարանային խնդիր, որի համար նախատեսվում է հատկացնել 107 միլիոն 754 հազար դրամ, այսինքն պետք է արձանագրենք, որ 2026 թվականին կառավարությունը շարունակելու է 38 տարվա վաղեմության խնդիր լուծել, ինչպես անում է 2018 թվականից սկսած։ Հարգելի վարչապետ, ԱԺ մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, Լոռու մարզում այս պահին իրականացվում են 176 միլիոն դոլար ընդհանուր արժեքով պետական ու համայնքային ֆինանսավորմամբ ծրագրեր։ Իսկ ես այստեղ լսում եմ ելույթներ, իբր մենք դպրոցների ու մանկապարտեզների, ճանապարհների կառուցումը ձախողել ենք։ Ձեզ եմ ներկայացնում Լոռու մարզկենտրոն Վանաձորում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և նրանց կոալիցիոն գործընկեր Դաշնակցության կառավարման 20 տարում համայնքի բալանսից մասնավորին օտարված գույքի մի մասը։ Եվ այսպես, Բաթումի մեկ հասցե, մանկապարտեզի շենք, Բաթումի 10, մանկապարտեզ, Ազատամարտիկների պուրակ 1 կոտորակ 4, մանկապարտեզ, Աճառյան 6, մանկապարտեզ, Ռուսթավի 3, մանկապարտեզ, Տիգրան Մեծի փողոց, մանկապարտեզ, Վանաձորում երեխաները մանկապարտեզի հերթի մեջ են։ Գրիգոր Լուսավորչի 45, մշակույթի տուն, Աղայան 39 կոտորակ 2, Գուգարք կինոթատրոն, Ազատամարտիկների 25, Երևան կինոթատրոն։ Վարձակալության տված և օտարված համայնքային ողջ գույքը, այգիները և ոչ միայն, թվելու համար մի քանի տասնյակ րոպե է անհրաժեշտ, ժամանակը չի բավականացնի։ Վանաձորի Տիգրան Մեծ փողոցում գտնվող մանկապարտեզի շենքը 2000-ականների կեսերին դարձրել են Հայաստանի Հանրապետական կուսակցության գրասենյակ։ Լոգոն էլ առ այսօր մանկապարտեզի շենքի վրա փակցված է։ Քրեական գործ կա այս մասով։ Կգնաք և մանկապարտեզի հերթում սպասող երեխաների ծնողներին պատասխան կտաք։ Վանաձորի կենտրոնում գտնվող Կայարանի զբոսայգին արվել է 32 կտոր և տրվել վարձակալության։ 32 վարձակալական պայմանագրերը հիմա խզվում են, այգին հիմնանորոգվելու է և վերադարձվելու վանաձորցիներին։ Կգնաք և Վանաձորի 100 հազար բնակիչներին պատասխան կտաք։ Ու մեզ ասում են 7 տարի մնացել եք նույն դասարանում։ Դուք 20 տարի մնացել եք ժողովրդի կոկորդում։ Դուք քաղցկեղի պես կերել եք մեզ ներսից։ Դուք կապ չունեք ոչ մեր երկրի, ոչ մեր ժողովրդի հետ։ Դուք ձեր հետևից թողել եք ռազմական պոլիգոն հիշացնող ճանապարհներ, որոնց մարդաբոյ փոսերի մեջ մեքենայով ընթացքից հայտնվելիս հեռախոսը դառնում էր անհասանելի։ Ձեր պահած դպրոցներում մենք տանից վառելափայտ էինք տանում։ Լուսամուտները ցելոֆաններով փակում էինք, որ դասասենյակներում չդողացնենք։ Ձեր պահած դպրոցների զուգարանների դռները բացել չէր լինում, կոյուղա լճեր էին ներսում։ Դուք դպրոցում մանկապարտեզ ընդհանրապես չեք պահել։ Դուք դրանք կերել եք, սեփականաշնորհել ու ձեզ համար տներ, կուսակցական գրասենյակներ դարձրել։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ դուք մանկապարտեզի գողեր եք, դուք մշակույթի տների գողեր եք, դուք զբոսայգիների գողեր եք։ Դուք էլ, ձեր քաղաքական առաջնորդներն էլ, էս պուն էլ, սրանք ընդհանրապես մամոնտ են 7 ամսից ընդմիշտ վերանալու են քաղաքական դաշտից։ Ու միակ բանը, որ իրենց գոյության մասին հիշեցնելու է, լինելու է կիսակլոր շշով օղին։ Ու դեռ մի հատ էլ դասավանդում են Վանաձորի պետական համալսարանում։ Հետաքրքիր է, ինչ են դասավանդում՝ զբոսայգու գողության տեսություն, թե մանկապարտեզ ուտելու հիմունքներ։ Սափրված թե ոչ, բեղ պահած թե անբեղ, դուք ընդմիշտ հիշվելու եք որպես մանկապարտեզի գող։ Սիրելի քաղաքացիներ, 2026 թվականի հունիսին լինելու են համապետական ընտրություններ։ Գնացեք ընտրական տեղամաս և մանկապարտեզի գողերին վերացրեք քաղաքական դաշտից։ Զբոսայգու գողերին դարձրեք մամոնտ, որոնց թշվառ գոյության մասին մեզ կհիշեցնի միայն կիսակլոր շշով օղին, որով դուք կխմեք դրանց քաղաքական ողորմաթասը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այժմ ելույթներ կհնչեն։ Այո, կարոտել ենք ձեզ, պարոն Մկրտչյան։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։